Հաջորդ հարցի համար պարոն Ջանջուղյանը լի հերթագրվածներ կան Հովիկ Աղազարյան, խնդրեմ պարոն Աղազարյան։ Շնորհակալություն, պարոն Ջանջուղյան, իմ հարցը ուղղված է Արտակին Պարտքին, երկու հարց է կապակցությամբ։ Մեկը, հնարավորություն կա արդյոք վերաձևակերպել այդ պարկերի մի մասը, որպեսզի բյուջեի վրա տարեստարի այդ ստանացող բեռը մի քիչ թեթև լինի։ Եվ երկրորդ հարցը, կան արդյոք մեխանիզմներ, կա արդյոք հնարավորություն այդ արտակին պարկից մի մասը խնդրել պարտատերերի, որպեսզի զիջեն մեր պետությանը, այդպեսի հնարավորություն կա թե ոչ։ Շնորհակալ եմ, կարևոր հարց եք բարձրացնում, բայց առաջարկում եմ այդպիսի մտադրություն ընդհանրապես չունենալ, ճիշտ ասած, որտեղ դա ամենալավ լուծումը չի, այստեղ մենք պետք է մտածենք ոչ թե խնդրելու մասին, որպեսզի մեզ ներվի այդ պարտքը, այլ մենք պիտի մտածենք, թե մեր տնտեսությունը ինչքան արագ պիտի աճի, որպեսզի այդ պարտքի սպասարկումը մեր համար դառնա չնչին և իրենից ոչինչ չներկայացնող, ճիշտ հակառակը։ Պետք է մենք ամեն ժամ գործադրենք, որպեսզի հանկարծ մենք որևէ պարտքային պարտավորության կատարում որևէ պատճառով չհետաձգենք, չտեղափոխենք։ Տեսեք, մենք մեկ շնչին ընկնող համախառ ներքին արդյունքի ցուցանիշի վերաբերյալ զեկույցի մեջ ես նշեցի, դրանով գնահատվում են երկրները և Հայաստանը սկսած, եթե չեմ սխալվում, 2013 թվականից դիտարկվում է որպես միջին ցածր եկամուտ ունեցող երկիր, որը նշանակում է, որ միջազգային ֆինանսական կառույցները փոխում են իրենց վերաբերմունքը այդպիսի երկրների նկատմամբ, փոխում են այն իմաստով, որ արտոնյալության աստիճանը տրամադրվող վարկային միջոցների ավելի պակաս մեղմ է լինում, այսինքն ավելի ցածր արտոնյալության աստիճանով են տրամադրվում վարկերը, և ինչը շատ տրամաբանական է, որովհետև համարվում է, որ մենք արդեն թևակոխել ենք, անցել ենք այդ աղքատ երկիր լինելու ժամանակահատվածը, հետևաբար այդ կնմանվի շատ նրան, որևէ մեկը, որը նպաստառու է, հանկարծ չուզենա աշխատել, որպեսզի նպաստից չզրկվի։ Մենք պիտի ջանք գործադրենք ոչ թե որ մեր մեկ շնչին ընկնող համախառ ներքին արդյունքը հանկարծ չեմը չհատի, որ ընդհանրապես դադարեցնեն մեզ բյուջետային աջակցության վարկեր տրամադրել, այլ ճիշտ հակառակը, մենք ամեն ինչ պիտի անենք, որ այդ շեմը շատ արագ հաղթահարենք, և ինչ-որ մի ժամանակ հետո նույնիսկ մենք դառնանք դոնոր և այլ երկրներին կարողանանք աջակցել։ Ես կարծում եմ, մեր հեռանկարը պետք է այդպիսին լինի, դրա համար առաջարկում եմ ուղղակի ձեռնպահ մնալ այդպիսի մտադրությունների։ Շնորհակալ եմ։ Արձագանքում եք։ Արձագանքի համար Հովիկ Աղազարյան։ Շնորհակալ եմ պատասխանի համար։ Եթե պետք է հուսանք և ամեն ինչ անենք, որ լինի այնպես, ինչպես դուք ասացիք։ Շնորհակալություն։ Հաջորդ